Շատ տարիներ առաջ, երբ նման խնդիր ծագեց, ես կատակով վերնագրել էի հոդվածը այսպես. Իմ պիչմենտը քո պիչմենտը չի։ Դա ընդօրինակելով Արտաշես Խալանթարյանի հայտնի տարեկիցներս կհիշեն սիրված իմ տունը քո տունը չէ հաղորդաշարի այսպես նմանությամբ։ Նորից եկել այսպես իմպիչմենտի քարին ենք դիպել։ Նախորդ թողարկումներից մեկում Նարինե Կիրակոսյանը, մեր սիրելի լրագրող, ասաց, որ իմպիչմենտի խնդրին կանդրադառնանք, եւ ես արձագանքեցի այդ առաջարկությանը եւ իմ ընկալման տեսանկյունից, բայց սահմանադրության վրա հիմնվելով անդրադառնանք այդ խնդրին։ Եվ այսպես Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ողջունում եմ ձեզ Նարինե Կիրակոսյանի YouTube-յան ալիքում, ես լրագրող Արմեն Հակոբյանն եմ, քաղաքական մեկնաբան համատեղության կարգով եւ այսօր մայիսյան այս հրաշալի երեկո որոշեցինք անդրադառնալ իմպիչմենտին։ Դե բոլորը խոսում են, ասին մենք ինչու չմիանանք այդ պարահանդեսին, մանավանդ, որ կարծես թե շատերը խոսում են դրա մասին, սակայն չեն բացում, չեն բացահայտում, թե դա ինչ է, ինչով են մատուցում, ինչ փաթեթավորմամբ եւ այլն եւ այլն։ Ես ունեմ այդ սովորությունը ծանոթանալ քաղաքական տեքստերին, փաստաթղթերին, դա կներեք հին լրագրողական դպրոցից է գալիս, որտեղ կարևորը տեղեկություններ, փաստեր հայթայթելն է, դրանք համակողմանի դիտարկելը, ստուգելը, ըստ անհրաժեշտության վերլուծելը համադրելով այլ փաստերի, իրողությունների հետ։ Կամ իմպիչմենտին երկար սար ու ձոր չանենք։ Ինչի մասին է խոսքը առհասարակ։ Ես այս անգամ կանդրադառնամ հիմնականում իրավական ասպեկտներին, հպանցիկ դիտարկելով քաղաքականները։ Խոսքը վարչապետին անվստահություն հայտնելու մասին է։ Համենայն դեպս Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությամբ impeachment այդպիսի բառակապակցություն, այդպիսի արտահայտություն եզրույթ չի կիրառվում, այլ Սահմանադրության 115-րդ հոդվածով սահմանվում է, թե ինչպես է հնարավոր, ինչ իրավիճակում, ինչպես է վարչապետին անվստահություն հայտնվում, այսպես ասենք։ Հիմա նախապատմությունը չեմ ուզում մանրամասն ներկայացնել, գիտեք, որ երկու քաղաքացի, երկու անհատ, որոնք անկախ նրանից, որ ուժի հետ են, այսպես ասած, նույնացվում կամ առնչակցվում կամ չեն առնչակցվում, թողնում եմ մի կողմ, երկու անհատ հանդես են եկել նախաձեռնությամբ, ԱԺ պատգամավորներին փոխանցել են դիմումներ այդ իմպիչմենտի գործընթաց սկսելու վարչապետին անվստահություն հայտնելու նպատակով։ Կողմերը արտահայտել են դիրքորոշումներ, թիրախավորվել է ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը, բայց մի հատ հասկանանք էլի ինչի մասին ենք խոսում։ Եվ այսպես, ընթերցում եմ գործող սահմանադրությունից։ Հոդված 115 վարչապետին անվստահություն հայտնելը։ Վարչապետին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ կարող է ներկայացնել падգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ը միայն այն դեպքում, եթե որոշման նախագծով միաժամանակ առաջարկվում է նոր վարչապետի թեկնածու։ Սա հետաքրքիր հարց է, որովհետև բավարար չէ փաստորեն գործող վարչապետին, գործադիր իշխանության փաստացի ղեկավարին անվստահություն հայտնելը, նա ով անվստահություն է հայտնում, այսինքն impeachment է սկսում, պիտի պարտադիր կարգով նշի նաև թեկնածու։ Նախաձեռնող անհատները անհատական առումով կարելի ասել ազատ են այդ տեսանկյունից, իրենց պարտավորված չեն զգում թեկնածու ներկայացնել, այդ թեկնածուի ուրեմն արժանինքները հիմնավորել եւ այլն։ Իրենք ընդամենը ասում են, դե եկեք դուք impeachment-ը սկսեք, դենտեղ մեկին առաջարկեք, էլի, ձեր լիդերին առաջարկեք կամ իրենք որոշում են, թե ինչ անի քաղաքական այս կամ այն ուժը, բայց էլ եմ ասում, դա դնում եմ մի կողմ։ Կենտրոնանանք падգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/3-ի վրա։ Շատ բարի։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ներկա պահին ունի 107 падգամավոր։ Նրանցից 69
քաղաքացիական պայմանագրի դեպուտատներն են, այսինքն 69-ը Նիկոլ Փաշինյան։ Հայաստան ընդդիմադիր դաշինքը ունի 28 падգամավոր, պատիվ ունեմ խմբակցությունը, որի կորիզը ՀՀԿ-ն է կազմում, ունի 6 падգամավոր։ Հայաստանն ու պատիվ ունեմը միասին դժվար չէ գումարում անել եւ հասկանալ, որ ունեն ընդամենը 34 падգամավոր։ Կան եւս 4 հոգի, 4 падգամավոր, որոնք ընդգրկված չեն խմբակցություններում։ Դրանք տարբեր խմբակցություններից տարբեր ժամանակներում դուրս եկած անձիկ են։ Դրանք են, հիշեցնեմ, Աղազարյանը, Ասլանյանը, նախկին ԿՊՆ-ները, նախկին պատիվ ունեմից նախկին, ուրեմն Իշխան Զաքարյանը եւ Հայաստանից Գեգամ Նազարյանը։ Հիմա մենք տեսնում ենք, որ եղած վիճակով չի անում 36, ինչպես ուզում եք գումարեք հանեք, այսինքն 36 ձայն է պետք ստորագրություն, որպեսզի միայն գործընթացը սկսվի, այլ ոչ թե հենց անվստահություն հայտնվի։ Այդքան ձայն պետք է, սա շատ կարևոր նրբություն է, որպեսզի այդ հարցը ընդհանրապես ընդգրկվի ազգային ժողովի օրակարգում։ Անցնենք առաջ, որտեղ 115-րդ հոդվածը Սահմանադրության ունի նաև երկրորդ կետ, որտեղ բառացի մեջ բերում եմ ասված է. Վարչապետին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը քվեարկության է դրվում այն ներկայացվելուց ոչ շուտ, քան 48 եւ ոչ ուշ, քան 72 ժամ հետո։ Սա շատ էական հանգամանք է, շարունակեմ։ Որոշումն ընդունվում է падգամավորների ընդհանուր թվի ձայների մեծամասնությամբ անվանական քվեարկությամբ։ Որոշման ընդունման դեպքում համարվում է, որ վարչապետը հրաժարական է ներկայացրել։ Այս դեպքում Սահմանադրության 149-րդ հոդվածի 2-ից 4-րդ մասերի դրույթները կիրառելի չեն։ Այդ դրույթները վերաբերում են վարչապետի նշանակման եւ հրաժարականին, դրան հասկանալի է, որ եթե անվստահություն հայտնելու որոշումն ընդունվում է, համարվում է հրաժարական տված, այն մյուս դրույթները կիրառելի չեն։ Սա զուտ իրավական պահ է, բայց հիմնականը ենթադրենք ինչ որ հրաշքով հաջողվեց հենց 36 ստորագրություն ուրեմն ձեռք բերել եւ հարցը մտցրեցին օրակարգ։ Նախագիծը այսինքն կազմվեց վարչապետին անվստահություն հայտնելու եւ այն պետք է դրվի քվեարկության։ Այստեղ էական հանգամանք է, Սահմանադրության մեջ նշված է, որ այդ նախագիծը չի կարող դրվել քվեարկության ավելի շուտ, քան 2 օր հետո, այսինքն 2 օր դեռ պիտի սպասեն, որ դնեն քվեարկության։ Հենց այդ պահին, երբ որ ներկայացրեցին, չեն կարող քվեարկել, պիտի 2 օր անպայման անցնի 48 ժամ, բայց 3 օրից ավել չի կարելի սպասել, այսինքն երկրորդից 3-րդ օրվա միջակայքում պիտի այդ հարցը քննարկվի։ Հիմա գանք քաղաքական իրականություն։ Դուք պատկերացնում եք, թե 48 ժամվա ընթացքում ոստիկանապետության վերածված Հայաստանում Փաշինյանի ռեպրեսիվ մեքենան, մահակներ, ոստիկաններ, եսիմինչեր, խայտաբղետ բերետներ, դոյլով ասես, մասիվի թաղապետեր եւ այլ նման քաղաքական էակներ կամ մեծ քաղաքական ինչեր կանեն, ինչ գլուխկոնծիներ կտան, ինչ բռնություններ, ճնշումներ, եսիմինչեր կկիրառեն, չէ, ընդդիմության չէ, ԿՊԱ-ականների նկատմամբ, որոնք ստորագրել են, որ նախագիծը դրվի քվեարկության, երկրորդ կասկածվում են, որ կարող են հանկարծ այդ նախագծին կողմ քվեարկել։ Տերորը, ուրեմն ստալինյան տերորը քիչ չի թվա։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, եթե այս անձինք ուղիղ եթերում տեսախցիկների առաջ ոհմակային ձևով ծեծու ջարդ են ենթարկում կոռուպցիոն, հնարավոր կոռուպցիոն, ուրեմն չարաշահումները բացահայտող հանրային ակտիվիստին ու շարունակում պաշտոնավարել ու տեղում չեն ձերբակալվում, մեղադրանք չի առաջադրվում, չեն կալանավորվում, դա ընդամենը այդ պահն եմ ասում։ Ինչի մասն ենք խոսում։ Այստեղ գնում է արդեն իշխանությունը կորցնել կամ չկորցնելու հարցի մասին։ Իմիջ այլոց մի հատկանշական դրվագ եմ ուզում հիշեցնել, մանավանդ 7 տարին լրանում է։ Ինքը Նիկոլ Փաշինյանը իմպիչմենտով չի վերցրել իշխանությունը։ Սերժ Սարգսյանը, որը ապրիլի 17-ին ազգային ժողովում ընտրվել էր վարչապետ,
7 օր անց հայտարարեց հրաժարական տալու մասին։ Այսինքն այնտեղ գործում էր վարչապետի հրաժարականի նորմը եւ իմպիչմենտ որպես այդպեսին չի եղել։ Փաշինյանը մայիսի 1-ի ազգային ժողովի նիստում չընտրվեց։ Չնայած փողոցները լիքն էին, ճնշումը ահռելի էր այդ ժամանակվա թավշյա, այսպես ասած, իբր թե ոչ բռնի ճնշումը դագաղներով, ժիվոյ մարդկանց տների դռների առաջ դագաղներ դնել, սքոպսակներ, տերոր էին անում, դա ահաբեկչական, տերորիստական գործունեություն էր, հոգեբանական տերոր էր, բայց դա կարմիր գծերի հատում էր։ Այդ պայմաններում անգամ Փաշինյանին ձայն չտվեցին։ Նոր միայն մայիսի 8-ին հաջորդ նիստում, ինչպես օրենքն էր պահանջում, որ 7 օր հետո պիտի նիստան, արդեն այն բանից հետո էր Սերժ Սարգսյանը ինչ աշխատանքներ էր տարել հանրապետական որոշակի падգամավորների հետ, այդ որոշմամբ իրենք ձայն տվեցին Փաշինյանին, որ նա վերջապես զավթի վարչապետի իր բաղձալի պաշտոնը։ Չնայած կարող են էլի դեմքը վարկել, ոչ մի բան չէր լինելու, ասեմ ձեզ, հնարավոր է հանրապետականներից մի քանիսին այն ժամանակվա նույնիսկ ֆիզիկական բռնության ենթարկեին, բայց օրենքի տեսանկյունից ընդամենը նշանակվելու են արժե արտահերթ ընտրություններ իմիջայլով։ Այդ իրավիճակը այդպիսին էր։ Հիմա պատկերացնենք գանք մեր իրականությանը։ Մեր իրականության մեջ նախ այս պահին, չնայած ընդհանուր տրամադրություններին կամ բոլորի խոհանոցներում, չգիտեմ, բակային զրուցատաղավարներում, բիսեդկաներում արկա տրամադրություններին, հանրային տրանսպորտում կապ չունի։ Փողոցում ակտիվ պրոցեսներ չկան։ Իրոք չկան։ Զանգվածային ցույցեր, չգիտեմ ինչեր, չկան։ Դրանք մարդը հայտարարում է, որ գործնականում պատրաստ է ուրանալ ցեղասպանությունը, պես ժողովրդի ինքնաբուխ հորդում չի լինում։ Ինչ ասես անում է, ինչ ասես պայմանավորվում է կամ ժողովրդի թիկունքում ըստ որում, ասում են, կպայմանավորվենք, երբ վերջնական ստորագրենք, այն ժամանակ կասենք, թե ինչ ենք պայմանավորվել։ Ոչ մեկը էլի այդպես, թե ինքնաբուխ, թե չինքնաբուխ, լավ, ենթադրենք խորհրդարանական ընդդիմությունը մի կողմ, նրանց անդադ քլնգող, այսպես ասած, այլ ընդդիմադիր, այսպես ուժեղ բաներից բառապաշարով հանդես եկող անձինք, իրանք էլ ոչ մեկին չեն հավաքում, իրանք շուրջ չեն անում փողոց։ Կարճ ասած, փողոցի ճնշումը չկա։ Որ ասեն, այ փողոցի ճնշման պայմաններում հնարավոր է, որ ՔՊ-ից առնետավազքը սկսվի 1 էլ չէ, 2 չէ, 5 էլ չէ, առնվազն 15-20 հոգի անցնի պայմանական ասած ժողովրդի կողմը, որտեվ այդ դեպքում է միայն հնարավոր, որ լինի ձայների մեծամասնություն։ Ես քանի որ սկսել եմ մյուս երկու կետերն էլ ընթերցեմ, ուղղակի որ չասեն հոդվածը ամբողջությամբ չընթերցեց Արմեն Հակոբյանը, կետ 3 վարչապետին անվստահություն կարելի է հայտնել նրա նշանակումից ոչ շուտ, քան 1 տարի հետո, այսինքն գոնե 1 տարի պիտի աշխատի, որ նոր անվստահության հարց ծագի, եթե վարչապետին անվստահություն հայտնելու մասին ԱԺ որոշման նախագիծը չի ընդունվում, ապա նման նախագիծ կարող է ներկայացվել ոչ շուտ, քան 6 ամիս հետո։ Սա տրամաբանական է, որովհետև այնպես չէ, որ օրու մեջ կարելի է նման նախագիծ ներկայացնել, եթե ներկայացրել եք, չի ընդունվել, համբերեք 1 էլ 6 ամիս հետո նման նախաձեռնությամբ հանդես կգաք, օրինակի համար։ Եվ վերջին կետը այս հոդվածի արտակարգ կամ ռազմական դրության ժամանակ վարչապետին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ չի կարող ներկայացվել կամ քննարկվել։ Մեջբերման ավարտը։ Ես կարող եմ իհարկե երկար մեկնաբանել, բայց այս վերջին կետին վերաբերյալ կարճ կասեմ, որևէ մեկը կասկածում է, որ Փաշինյանն ու ՔՊ-ն, իր ՔՊ-ն հենց նույնիսկ մի թեթև վտանգ զգան, որ կարող է իրենցից 1-2 հոգի, թեկուզ 1-2 հոգի անցնել պայմանական, ասենք, ժողովրդի կողմը, այսպես չեն անի ու արտակարգ կամ ռազմական դրություն չեն մտցնի։ Ու վերջ, իմպիչմենտի գործընթացը, ինչպես ասում է, վաղորդյան մշուշում անեացավ։ Այսինքն, գիտեք ինչ, իմպիչմենտը ընդամենը գործիք է, քաղաքական գործիք է, որը, այսպես ասած, սահմանադրական եղանակով, օրենսդրության շրջանակներում մնալով, քաղաքական խնդիրներ լուծելու համար է նախատեսված։ Եվ եթե դա քաղաքական գործիք է,
ապա կարծում եմ տրամաբանական է մտածել, ենթադրել, որ այդ գործիքը, ինչպես ցանկացած այլ գործիք, պետք է օգտագործել այն ժամանակ, երբ գոնե 70, 80, չեմ ասում 90 կամ 100%, գոնե 70% վստահություն կամ երաշխիք ունես, որ այդ օգտագործելիս այդ գործիքը ոտքից չես գցի, այլ արդյունքի կհասնես։ Մարդիկ, ովքեր ներկայացրել են այդ նախաձեռնությունը, խելացի անձիկ են։ Նրանք նույնպես ծանոթ են թե սահմանադրությանը, թե պատուհանից են դուրս նայում, թե հրապարակներին, շատ լավ գիտեն եւ արկա իրադրությունը, իրավիճակը եւ տրամադրությունները։ Ավելին, այդ անձանցից առնվազն մեկը մի քանի տարի առաջ ընդամենը ունեցել է այդ իմպիչմենտի ռեալ փորձը, դա հանրահայտ է, խոսքը 2022 թվականի սեպտեմբերին, երբ ադրբեջանական հերթական ագրեսիան տեղի ունեցավ, դրանից բորբոքված ժողովուրդը ինքնաբուխ մի քանի տասնյակ հազար մարդ ելավ փողոց։ Բեմում այն ժամանակ ներկայիս նախաձեռնողներից մեկն էր դեսպան Էդգար Ղազարյան, ես հիշում եմ դա հրաշալի, ինչ ասվեց այնտեղ, ես որ բաների մեջ չեմ ընկնի, ուղղակի փաստերն եմ հիշեցնում, ասվեց, որ impeachment անելու իսկական ժամանակն է, այսինքն գործող վարչապետին անվստահություն հայտնելու, թող ընդդիմադիր падգամավորները գան, ընդդիմադիր падգամավորները կոնկրետ Հայաստան խմբակցությունը եկան, մտան ազգային ժողով իրենց աշխատավայր, ստորագրեցին որոշման նախագիծը եւ այդ հայտարարությունով ասել դուք եկեք ստորագրեք, ԿՊԱ-ական падգամավորներին բերելը իմ վրա, մեր վրա, ժողովրդի վրա եւ ինչ չբերվեցին այդ падգամավորները։ Գոնե մեկը, երկուսը, երեք, այն ժամանակ ԿՊԱ-ական ոչ մի падգամավորի իհարկե բերման չընթարկեցին ազգային ժողով։ Հիմա նայենք մեր երկրի պատմական նախադեպերին, մեր վերջի քաղաքական բազում վերումներով հարուստ, ուրեմն 30, 32, 33, գիտեմ 34 տարվա մեջ impeachment եղել է թե ոչ։ Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանությունից հեռացել է հրաժարականով։ Impeachment չի եղել։ Գործնականում դա պալատական հեղաշրջում կարելի անվանել, քանի որ փողոցային որևէ ակտիվ ընդդիմադիր գործունեություն դրսևորումներ չկային։ Իշխանության ներսում տեղի ունեցավ տարանջատում տարբեր գործիչների եւ ուժերի միջեւ։ Իշխող մեծամասնությունից տեղի ունեցավ падգամավորների զանգվածային արտահոսք, այսպես ասած երկրապահները դուրս եկան Վազգեն Սարգսյանի ցուցումով Տեր-Պետրոսյանը կորցրեց խորհրդարանական մեծամասնությունը եւս ըստ էության եւ ստեղ երբ հրաժարական տվեց դրանց հետո տեղի ունեցավ իշխանափոխություն։ Այսինքն այստեղ impeachment-ի հարց չի եղել։ Փորձ արվել է Քոչարյանի դեպքում նման impeachment նախաձեռնել, բայց դա էլի ձախողվել է։ Սերժ Սարգսյանը հեռացել է հրաժարականով, էլի impeachment-ի հարց չի եղել։ Այստեղ նույնիսկ ասած առնետավազք չեղավ, այլ ուղղակի մեծամասնության ղեկավարը, որ այն ժամանակ Սերժ Սարգսյանն էր, խորհրդարանական մեծամասնության, կարգադրեց իր մի քանի կողմնակիցների, որ դրան կողմ քվեարկեն, որ այնքան որ ընտրվի վարչապետ, ասած այս ղժղժոցը բրծցնի, մի խոսքով մարդիկ վերադառնան տները, փողոցներից դուրս գան, այս կողմ մի խոսքով իշխանությունը սահուն անցնի Նիկոլին առանց ցնցումների արտահերթի բանի։ Ուրիշ եղել է որ Նիկոլ Փաշինյանը impeachment անի խորհրդարան, օրինակ 2018 թվականի հոկտեմբերի 2-ին, երբ փողոցը հանեց ոտքի ու հարձակվեց իր իսկ կոալիցիոն այսպես ասած գործընկերների վրա ճնշում գործադրելու եւ դրանից հետո խորհրդարանը լուծարվեց, տեղի ունեցան ԱԺ արտահերթ ընտրություններ։ Մի խոսքով, սիրելի բարեկամներ, չեմ ուզում երկար ծամծմեմ այս թեման, ես չեմ կարող այսպես ասած ցանկալին մատուցել որպես այսպես, բա գիտեք, ասում են, դուք ձեր գործը չի, դուք ստորագրեք, մենք մարդկանց կբերենք, կլցնենք, կամ ինչի պետք է մենք բերենք, թող համ ստորագրեք, համ գնացեք այդ ԿՊ-ների ուսից բռնած, քարշ տվեք, բերեք ազգային ժողով, որ իրանք անպայման Նիկոլի դեմ բանեն, հանրային մեջ ճնշումով, հանրային ճնշում էլ է եղել։
Հանրային ճնշումել է եղել թե դիմադրության շարժման ժամանակ, թե սրբազան շարժման ժամանակ, որ ամենամեծ զանգվածը հավաքեց, էլի իմպիչմենտի հարցը ծագեց, ինչ եղավ։ Քանի ԿՊԱ-ական է անցել այն կողմից այս կողմ։ Փաշինյանը ինքն էլ իրենց մեջ Հովիկ Աղազարյանին ոնց մի անգամից ճպցրեցին, հանեցին իրենց շարքերից, կամ այն մյուս բան են, չեմ էլ ուզում անունը տամ, որ Սամվել Վարդանյանին քրեական ուրեմն հետապնդման ու խոշտանգման ենթարկելու նախաձեռնող են բիձուկը։ Ինչի մասն ենք խոսում։ Իրականությունից պետք չի, չէ՞ կտրվել։ Կամ այն տեսեք, օրինակ Վիլեն Նավակ ճոճողի մի խոսքով, Գաբրելյան, եթե չեմ սխալում, մանդատը դրեց, ոմանք կարծում են, թե հայհոյելու բանի համար։ Ես այդպես չեմ կարծում, որովհետև եթե այդպես լիներ, Ալեն Սիմոնյանը վաղուց պիտի վռնդված լիներ քաղաքացու վրա թքելու համար, մյուսը երրորդը, չորրորդը, մյուսները падգամավորին անհարիր վարկ դրսևորելու համար։ Եթե հայհոյելու համար լիներ այդ Վիլեն Գաբրելյանի հերացումը, Մասիվի թաղապետը ներողություն վարչական շրջանի ղեկավարը, որը ընդամենը Ավինյանի ենթական է, Անտրովիչի նշանակով է, ընդամենը ինչ որ թաղապետ էլ, ինչ որ վարչական շրջանի կակոյնի բուծ ղեկավար, ժեկի պետի պես մի բան, պիտի վռնդվեր ուղակի, 10 հոգով մարդ ծեծելու համար։ Ինչի այս մարդիկ իրենք բան են, հա, միանալու են, երկու ստորագրություն կբերեն կտան։ Հիմա այն պակասողների մասին Գեղամ Նազարյանի դեպքում պարզ է, որ հազիվ թե նա միանա, կարծում նույնիսկ հայտարարել է, որ չի միանա։ Իշխան Զաքարյանն էլ դե չասեմ, էլի գիտեք։ Այս իրավիճակում ուր մնաց օբյեկտիվություն, ասենք բոլորը հերոս են, քաջեն, այս Հայաստան խմբակցությունը արի ու տես որ բան չանում, վայ, ինչ վատն են։ Ժողովուրդ մի հատ իրականությունը նայեք։ Ես չեմ ուզում լրացուցիչ մեկնաբանություններ անել, թե ինչ կար դրա տակ, ինչ չկար դրա տակ, ուղղակի տրամաբանության մեծ սիրահար Կիկերոնը կամ Ցիցերոնը, ինչպես շատերը գիտեն, շատ լավ հարցեր տալիս, ում է դա ձեռնտու։ Տեսեք ով է շահում այդ process-ից, ուրեմն նրան էլ ձեռնտու է։ Իշխանափոխության այդ գործիքը, որը ընդհանրապես գործիքներից մեկն է, պետք է կիրառել այն ժամանակ, երբ վստահես, որ կհասնես հաջողության։ Սա արդեն կարծեմ ասացի։ Հիմա ինչ վերաբերում է նրան, բա ոնց լինի, բա ինչ անենք։ Գիտեք ինչ, ես շատ կարճ կձևակերպեմ, մանավանդ բազմիցս խոսել եմ դրա մասին։ Չնայած առհասարակ լրագրողի պարտականությունը չի միտք, այսպես ասած, քաղաքական միտք գեներացնել, մանր դեպ մենք քաղաքական գործիչ չենք, ես չեմ զբաղվում քաղաքականությամբ, այլ գրեթե ամբողջ կյանքս զբաղվել եմ նրանցով, ովքեր զբաղվում են քաղաքականությամբ։ Ու առանձնապես շատ բարձր կարծիքի չեմ նրանցից մեծ մասի կամ շատերի մասին։ Դա չի էական, մա տեսեք, ասել եմ, կրկնեմ, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Հայաստանում առկա է խորը համակողմանի ճգնաժամ, ոչ միայն քաղաքական, այլ նաև պետական կառավարման ընդհանուր ճգնաժամ, որը պայմանավորված է նրանով, որ իշխող ուժը ղեկավարությունը երկիրը ժողովրդին տարել է պարտության, ու դրանից հետո չի հեռացել իշխանության ղեկից, պետության ղեկից չի հեռացել, այլ կարճել է այդ ղեկից ու շարունակել է իշխել, դա անբնական է, դա հակաքաղաքագիտական է, հակաքաղաքական է, ինչ ասես, դա աննորմալ է, այդպես չի լինում, ու չպետք է լինի, կարող է պատմության մեջ 1-2 այսպես կիսատ, պռատ, ինվալիդ նախադեպ գտնեք կամ չգտնեք, բայց որպես կանոն այդպես չի լինում։ Դե բացի նրանից, որ կարճած է մնացել, մի հատ էլ վերարտադրվել է 21 թվականին ու շարունակում է իշխել, դրանց հետո երկիրը ժողովրդին տանելով էլի ոչ պակաս աղետների, բազմահազարամյա բնիկ հայկական Արցախի հայաթափման, ադրբեջանա-թուրքական օրակարգերի սպասարկում է իրականացնում եւ այլն, չկրկնեմ այդ ամեն ինչը, որ ասում են։ Մյուս էական պահը, որ միշտ նշել եմ այս խնդրի հետ կապված, որ Հայաստանում նոյեմբերի 10-ը քաղաքական առումով չի եկել, մենք շարունակում ենք մնալ նոյեմբերի 9-ի մեջ 2020 թվականի ու այդ նոյեմբերի 9-ը 2020 թվականի արդեն մետաստազներ է տվել։ Դրա լուծումը նման իշխանության դեպքում կրկնել եմ, ո՞ելի ասեմ,
ազգային ազատագրական պայքարն է, այսինքն սա արդեն ոչ թե քաղաքական, այլ վերքաղաքական երևույթ է, ազգային ազատագրական պայքար, այսինքն պայքարը իր բնույթով է այդպիսին, նախ պետք է ազատվել այս իշխանությունից, նոր հետո ձևավորել նորմալ իշխանություն ու սկսել խնդիրների լուծումը։ Այդ ամենը չի արվել, ու չի արվել արդեն 5-րդ տարին ենք փակում, 5-րդ տարվա մեջ ենք։ Մեկ էլ հանկարծ փորձեր արվել են, չի ստացվել։ Չի ստացվել, այս կամ բազում պատճառներ կան, չի ստացվել նախաձեռնողների սխալ հաշվարկների, ոչ ամբողջական վերլուծության եւ այլ հանգամանքներից ելնելով։ Հիմա արկա են որոշակի տրամադրությունները Գյումրիի փառաքարի ընտրություններում մենք տեսանք, որ նույնիսկ վարչական ռեսուրսի այսպես զոր ճխտած կիրառման դեպքում իշխանությունը չկարողացավ անցնել։ Դա ազդանշան է, որ կարելի է լուծել այդ հարցը։ Հիմա ասում են, բա սրանց հետ ոնց գնանք ընտրության բան, գիտեք ինձ առանձնապես չի ոգևորում ընտրության տարբերակ, ես բոլորովին այլ հայացքներ ունեմ, բայց ես անհատ եմ, սուբյեկտ եմ, առանձին մարդ եմ։ Ես ոչ քաղաքական ուժ եմ, ոչ հասարակական կառույց նույնիսկ։ Իսկ այն ուժերը, շրջանակները, որ ասում են առանց ընտրության, պիտի ասեն, բա ոնց։ Շատ տարբերակներ չկան, կամ ընտրություններով ես անում, կամ համաժողովրդական բողոքի ալիքով ես անում, այսպես ասենք, կամ ապստամբությամբ։ Խնդրեմ, ով է ում խանգարում անել դա, որևէ քաղաքական ուժով ում ձեռները բռնե։ Որ ասում են, այ մեզ բան է այսպես, 2 տարի դաշտ, ազատ։ Դրոշներն այնտեղ հրապարակում ընկած։ Ով ուզում է թող գնա վերցնի։ Ով վերցրեց, ասչինեսխի այսպես արիր։ Այնա բանը Բագրատ arczepiskopos Գալստանյանը վերցրեց, հանրագումարում տեսանք ինչ եղավ։ Առաջադրված նպատակին չհաջողվեց հասնել, չնայած համաժողովրդական աջակցությանը։ Հիմա եթե կա հնարավորություն ընտրություններով, պետք է գնալ։ Էլ քաղաքական ուժի իմաստը ո՞րն է, թե ինքը ընտրությունների չպիտի մասնակցի կամ ընտրությունները մերժում է։ Դե թող չկոչվի քաղաքական ուժ, կոչվի ապստամբական միավորում։ Սա է հարգելի բարեկամներ, դա դուր է գալիս մեզ, դուր չի գալիս մեզ։ Քաղաքականությունը դրա համար չի, քաղաքականությունը ընդհանրապես ես սկսում եմ կասկածել, որ մեր իրականությունում քաղաքական գործունեությունը, քաղաքականությունը կորցրել է իր համար ամենակարևոր բաղադրիչներից մեկը, որն է միտքը։ Դրա համար համատարած գզվրտոց է։ Իսկ այն, որ մարդա մեկը հիստերիկանում է ազգային ժողովի ամբիոնի մոտ, կարծում եմ ազդանշան է, որ նա ինքը հրաշալի հասկանում է, թե որքան է խախուտ իր խարխլվել իր իշխանությունը։ Այդ ասում են արշն իրահից է գոռում, հա, դա դրա հետևանք է։ Ընդհանրապես այսքանը սիրելի բարեկամներ, սիրելի ունկնդիրներ, ակնդետներ, հաճելի էր ձեզ հետ հաղորդակցվելը, ամենայն բարին եմ ձեզ մաղթում, համբերություն եւ երբեք մի կորցրեք հույսը, որ հնարավոր է ազատվել, որ ի վերջո դուրս կգանք մենք այս մղձավանջից։ Կհանդիպենք։